Անակնկալից ստացվեց։ Դե գնացեք մի քիչ խաղացեք, մինչև տորտիկը բերեն, հա։ Դե գնա։ Անհանգիստ ես։ Անի։ Ոչ է։ Արտակը փախել է հոգեբուժարանից։ Ոնց փախել է։ Հա այսօր առավոտյան։ Դու առաջին մարդ ես, ում ինքը կփորձի գտնել։ Արզան։ Ես վախենում եմ, որ… Մի վախեց։ Արտակը ինձ վնաս չտա։ Չէ, սխալվում ես։ Շատ վատ է։ Դու ամեն ինչ արեցիր, որ Արտակին հոգեբուժարան տանեն, հիմա էլ փախել է։ Խնդիրներ կունենաս։ Հանի, ես իմ մասին չեմ մտածում։ Արման, Արտակը ինձ չի վնասի։ Դու էլի պատրաստ ես ամեն կերպ պաշտպանել Արտակին, չէ։ Չէ։ Հա, Անի, էլի կվիճես ինձ հետ, կկռվես, միայն թե Արտակին բան չասեմ։ Արման, խնդրում եմ, կլինի չկռվենք։ Հա։ Ան պետք է զգույշ լինես։ Հա։ Մինչև չգտնեմ իրեն։ Խոստանում ես։ Խոստանում եմ։ Եկեք, դե երեխեք, արդեն տորտիկը բերում են։ Պապ, տեսել ես, կարող ա տեսել ես, ինձ թվում ա ֆիլմն ա, ֆիլմն ա։ Կգա կտեսնես էլի։ Այս էլ մերոնք։ Ջան, շնորհակալ եմ, բարով ես եկել մեզ մոտ։ Շնորհակալություն։ Անցեք, դուստեք։ Եկեք, եկեք, տեղավորվեք, եկեք, անցեք։ Սար, իմ ընտանիքը։ Հայրս։ Ուրախ եմ։ Իմ շացրելի տատիկը։ Դես իմ քույրիկը։ Սոնա։ Արևիկը հեսա գա։ Դու ճանաչում ես Արևիկի։ Լսել եմ։ Բայց աննան չի ասնի գա, որտեղ շատ գործեր ունի։ Սոն ջան, դու արդեն ամեն ինչ լավ ներկայացրեցիր։ Համեմ ենք քեզ համար ճաշենք պատրաստել։ Հա։ Ուհ։ Նարեկներ ասել։ Նարեկ։ Ես հիմա բան չեմ ասել։ Տատա սա որ ասել էր։ Եվ արդեն բոլորին ասել ես, չէ՞, որ սոված եմ։ Սոնա, չաչանակություն մի արա։ Բերկաց գնանք խոհանոց, սեղան պատրաստենք, հա։ Այս գեղեցիկ ծաղիկներն են ծաղկամարը։ Գնացեք, արի բալես։ Զգուշ։ Շատ սիրուն տուն ունեք։ Շնորհակալ եմ։ Զարմացա, որ քաղաքից դուրս եք ապրում։ Հա, պապան չի սիրում քաղաքի աղմուկը։ Շատ մեծ տուն է, չէ։ Հա, մեծ է։ Ես մեծ հաճիքով կապրեի այստեղ։ Լավ, Սար, այ դուրս գանք բակ, հա, համել բակը կտեսնես։ Հասորեն եկել ես։
Եկել եմ։ Գիտես, ուշանալ չեմ սիրում։ Գիտեմ։ Նսի։ Եվ ինչ որ բան խմես։ Հա։ Գին։ Ժամանակին չէր խմում։ Հիմա արդեն մեկ-մեկ խմում։ Չէր է ծխում։ Չգիտեմ, իմ հին յանայից ոչ մի բան չի մնացել։ Մի մոռացի, որ 8 տարի արդեն անցել։ Լավ գինի էր, չէ ուզում։ Հա, կարմիր գինի։ Սա պատվիրիք։ Տարե դարձե այսօր դերքի։ Տարե դարձե այսօր։ Տարե դարձե այսօր։ Տարե դարձե այսօր։ Դե երազանք ես պահում։ Պահեցիր։ Ոչ։ Հանսին եմ։ Եթե ուզում ես, կարող ենք շուտ գնալ։ Չէ, ամի, պետ չի։ Բակի շատ անան ես տես։ Չեմ կարող, չան անգստանալ։ Հավատա ինձ կարիք չկա այդքան անգստանալ։ Ինչի, որտև արտակի քեզ չի վնասի։ Ամի դողակի չես հասկանում, որ ես չեմ կարող քեզ համար չանհանգստանալ։ Հասկանում եմ։ Ես չեմ կարող հանգիստ լինել, քանի այդ հոգեկանը դրսում է։ Դե իհարկե հիմա դուք ասես, ոչ Արման, արտակը հոգեկան չի։ Արման, վերջացրու։ Անի, ես քեզ հետ շատ լուրջ եմ խոսում, լսում ես։ Իհարկե լսում եմ։ Եթե ես այսօր եկել եմ ստեղ, եկել եմ, որ քո կողքին լինեմ։ Եթե ես քո կողքին եմ, ուրեմն պետք է պաշտպանեմ քեզ։ Անի, ես սիրում եմ քեզ։ Պետք չի, որ դու հիմա ասես, որ դու էլ ինձ ես սիրում։ Ինձ համար շատ ավելի լավ կլինի, որ հիմա թողնես, որ ես հոգտեմ քեզ, հոգտանեմ քո մասին։ Դա ավելի մեծ ապացույց կլինի։ Դու իմ անին ես։ Ինձ ես ուրջ կտաս։ Հա։ Բայց մեզ բաժակով են։ Լավ։ Գլուխը ծալում է էլի։ Ան շոկի մեջ է։ Ոչ մի բան չեմ ասում։ Տեսել ես Արախում։ Չէ։
Երայի քուր ամեն ինչ անում որ հեռու մնամ իրանցից։ Մեծ ինչի։ Որովհետև Երայի քուրը մեղադրում է այս ամեն ինչի մեջ ինձ։ Թե Երայի մահվան, թե ամեն ինչ։ Չեմ հասկանում ինչի։ Ես էլ չգիտեմ, բայց ինքը էլ էնցա մտածում, էնցա կարծում, չգիտեմ։ Բայց մենակ էլ չի, որ ինձ անհանգստացնում է։ Ինչ է աղել։ Ան Իրայի մահվան փաստը հանրապետությունում ոչ մի տեղ գրանցված չի։ Հասկանում ես, ոչ մի տեղ։ Այսինքն։ Այսինքն չկա ինչ որտեղ որ գրանցված լինի, որ իրանը մահացել է։ Ես ոչինչ չեմ հասկանում այս տարօրինակ պատմությունից։ Գնամ սուրճ պատրաստեմ։ Կարող եմ քեզ մի բան ասել։ Դու ինձ ասում ես, որ բան ես ասելու, բան ես պատմելու։ Էլի կպատմեմ, բայց ուզում եմ հարցնեմ։ Կարող եմ։ Ասա, խնդրեմ։ Դավ դու երջանիկ ես։ Հա։ Սիրում ես կնոջդ։ Դավ։ Սիրում ես կնոջդ։ Ինքան հոգնած էր, միանգամից նույն ճասենյակը գնաց։ Շատ էր ուրախացել։ Անջան, դես գնամ։ Վաղ գամ քո հետևից, Լուսինեին կտանենք, հետո քեզ աշխատանքի կտանեմ։ Լավ։ Լավ։ Սիրում եմ քեզ շատ։ Հա։ Հա։ Հաստատ։ Հա, բոլորս։